Քաղաքաշինության և հողօգտագործման բնագավառում իրականացվող պարբերական բարեփոխումների համատեքստում, ինչպես նաև հսկողական և կառավարման գործառույթների արդյունավետությունը բարձրացնելու նպատակով, Երևանի քաղաքապետ Տարոն Մարգարյանի հանձնարարությամբ ներդրվել են ժամանակակից տեխնոլոգիաներ, մասնավորապես թեժգծերով կամ բնակիչների դիմումների հիման վրա իրականացվող տեղատեսություններն անհրաժեշտության դեպքում կազմակերպվում են շարժական տեսախցիկներով բնակիչների հետ շփմանը հետևելու համար։ Հաջորդ ընդգրկուն և բազմաբնույթ միջոցառումը համակարգչային ծրագրի ստեղծումներ, որի շնորհիվ կառավարվում են ինչպես քաղաքաշինական գործընթացները, այնպես էլ կանխվում է անօրինական շինարարությունը։ 2017 թվականի ընթացքում մեր ուրեմն կողմից տրված տեխնիկական բնութագրերի արդյունքում հաջողվեց ստեղծել այդպիսի ծրագրային ուրեմն համակարգ, որը այսօր արդեն գործում է, և այդ ծրագրային համակարգը իր մեջ ունի մի քանի տարբեր ուրեմն դաշտեր։ Ըստ այդմ ոլորտը համակարգող պատասխանատուները, մասնավորապես վարչական շրջանների ղեկավարների աշխատակազմերի համապատասխան բաժինների պետերը, քաղաքաշինության և հողի վերահսկողության վարչության բաժինների պետերը, հասարակական կարգի պահպանության ծառայության ղեկավար կազմի անդամները էլեկտրոնային կարգով գոտիներ ֆիքսելու, հանձնարարականներ տալու և նոր տեխնիկական միջոցներով շրջայցեր իրականացնելու հնարավորություն են ստացել։ Ընդհանուր թվով շուրջ 150 աշխատակիցներ, ինչպես նշվեց, համակարգի միջոցով տարածքային տեսուչներին տրվում են էլեկտրոնային հանձնարարականներ, շրջայցեր դաշտում ընտրվում է տարածքը, նշելով վարչական շրջանը, այնուհետ ամրագրվում են շրջայցի կետերը, տրման ամսաթիվն ու կատարման ժամկետը, ինչպես նաև հանձնարարականը կատարողի տվյալները։ Հաստատելուց հետո ստե ֆիքսված երևում է, որ կետերով ինքը պետք է անցնի և այդ հանձնարարականը ոնց պետք է կատարի։ Նույն հանձնարարականը արտացոլվում է նաև իր պլանշետի վրա։ Հենց այս պահին ստացավ այդ հանձնարարականը և այդ պլանշետով պետք է գնա այդ նշված կետերով հանձնարարությունը կատարի։ Բաժնի պետի կողմից համակարգչի միջոցով ստացել եմ առաջադրանք, հիմա արդեն կարող ենք գնալ տվյալ հատվածին։ Քարտեզի վրա դեղին կետը, դա ցույց է տալիս մեր գտնվելու տեղադիրքը, իսկ կարմիր կետերը, դրանք այսպես ասած ուրեմն ստուգման կետերն են, և կարմիր կետերին 50 մետր հեռավորության վրա արդեն մոտենալուց նրանք սկսում են կանաչել, դա նշանակում է, որ այդ հատվածում արդեն իսկ իրականացել են շրջայց։ Այս պահին ուրեմն իրականացնում ենք Պուշկին-Սարյան փողոցներով պարփակված հատվածում ներբակային տարածքում շրջայց։ Շրջայցի ընթացքում որևէ իրավախախտման դեպք չի հայտնաբերվել։ Իրավախախտում հայտնաբերելու դեպքում մենք ուրեմն իրավախախտումը նախ նկարահանում ենք տեղում, ֆիքսում ենք, որտեղ ուրեմն կոորդինատները ֆիքսվում է համակարգչում, և մուտք ենք անում նաև իրավախախտման նկարագիրը, իրավախախտման տեսակը հասցեն վարչական շրջանը, համակարգիչ, որը թույլ է տալիս հերթական շրջայցներ կատարելու ընթացքում արդեն իսկ հետևել, ուրեմն իրավախախտման դեպքը շարունակվել է, թե ոչ, հետևանքները վերացվել են, թե ոչ։ Համակարգում ներառվել են նաև շրջայցերի կոնկրետ ուղղվածության բնութագրերը, ընդհանուր, անհատական և այլն։ Այդ առումով ծրագիրը ճկուն է։ Արդյունքում տրված հանձնարարականի շրջանակներում հանձնարարական ստացած համայնքային ծառայողը դրսում արդեն տեղատեսություն շրջայցի իրականացնելիս իր ձեռքի տակ ունենում է պլանշետ, որով կարողանում է անմիջականորեն ուրեմն ինտերակտիվ քարտեզի միջոցով տեղեկանալ ուրեմն այդ հատվածում առկա բոլոր շինարարությունների մասին և զուգահեռ իրականացնել տեղատեսություն նոր դեպքերը կանխարգելելու, անօրինական դեպքերի մասին է խոսքը գնում, ինչպես նաև օրինական իրականացվող շինարարությունների նկատմամբ համապատասխան հսկողություն իրականացնելու։ Հսկողական գործառույթները վերաբերում են շինհրապարակների կազմակերպմանը, շինարարության վերաբերյալ իրազեկող ցուցանակների առկայությանը, հրապարակներին հարակից հատվածները կառուցապատողների կողմից պատշաճ տեսքի պահելուն, կարճ ասած այն բոլոր քաղաքաշինական գործառույթները, որոնք վերապահված են տեղական ինքնակառավարման մարմիններին։ Ծրագիրը թույլ է տալիս մեզ ըստ ստորաբաժանումների տեսնել, թե որ ստորաբաժանումում, որ աշխատակիցը ինչ դիրք ունի այս պահին։
ենթադրենք ինքը գտնվում է որտեղ, ինչով է զբաղված, հա, նաև ցույց են տալիս այն աշխատակիցներին, ովքեր որ պասիվ դիրք ունեն, այսինքն իրենց ուրեմն պլանշետը ակտիվացված չի, դրանք տարբեր պատճառներով կարող են լինել։ Ծրագիրը նաև հնարավորություն է տալիս աշխատանքի վայրից կամ կոնկրետ հասցեից պլանշետ համակարգիչների միջոցով ոչ միայն կետային տեղեկատվություն ստանալ ինտերակտիվ քարտեզի օգնությամբ, այլ նաև ունենալ ավելի ընդգրկուն տեղեկություններ տվյալ հատվածի շինարարության վերաբերյալ կառուցապատողի տրված փաստաթղթերի տեղեկատվությունների մասին։ Շրջայց իրականացնողին հասանելի է շինարարության գործընթացի ամբողջական փաստացի վիճակը լուսանկարներով։ Հանձնարարություն տվող անձը կարող է մշտապես հետևել նաև կատարմանը եւ առցանց տեղեկանալ ընթացսի հետ կող հնարավոր խախտումներին, իջեցնելով նոր հանձնարարականներ։ Համակարգչային ծրագրին ձեռած հաջորդ հնարավորությունը քաղաքաշինական գործառույթների թվայնացումն է։ 2017 թվականից արդեն սկսել ենք այդ աշխատանքները եւ ակնկալում ենք առաջիկա 1-2 ամսում ամբողջությամբ ավարտել այդ թվայնացման գործընթացը։ Իդեպ ես պետք է նշեմ, որ երբևէ այսպիսի գործընթաց չի արվել ոչ միայն Երևան քաղաքում, այլ առհասարակ Հայաստանի Հանրապետությունում, որևէ տեղական ինքնակառավարման մարմնում դեռևս չկա այսպիսի փորձ, թերևս նաև ժամանակներն են պահանջում, որպեսզի նաև թվայնացված լինի քաղաքաշինական ուրեմն փաստաթղթերը։ Հայկ Ասատրյանի բնութագրմամբ ըստ էության հիմք է դրվում Երևանի քաղաքաշինական կադաստրի ստեղծմանը, քանի որ ծրագրային բազան կներառի ոլորտի վերաբերյալ ամբողջական տեղեկություններ, ներառյալ նախագծման եւ շինարարության թուրքությունը, դրան ժամկետների երկարաձգումը, նախագծերի վերահամաձայնեցումը, ավարտական ակտերի ձևակերպումը եւ բազմաթիվ այլ բաղադրիչներ։ Այս կերպ նաեւ մեխանիկորեն վերահսկվում են շինարարական թուրքությունների ժամկետները եւ անհրաժեշտության դեպքում կիրառվում է օրենսդրությամբ նախատեսված վարչարարություն։ Ծրագրի որոշակի դրույթներ ձևավորվել են այնպես, որ օգտվել կարողանան նաեւ վարչական շրջանների ու ոլորտի հետ այս կամ ինչպես առնչվող գործընկեր կառույցների աշխատակազմերը։ Առաջիկայում ներդրված ծրագիրը կդառնա ավելի ընդգրկուն։ Ներկայում աշխատանքներ են տարվում նաև հաշվետվությունների համակարգի ներդրման համար, ինչն էլ իր հերթին ապագա զարգացումների մասին կանխատեսումներ ու ճիշտ վերլուծություններ կատարելու հնարավորություններ կընձեռի։